Kutayın tuvel kutak kirel. Artık Tomasyan'ın boş kutu tuğa, boş ol kutu tuğu. Sammek, ureyink, urhasank, saramasin el kuhusun. Sireli patgama vorneri. Yes dez limumem, sireli patgama vorneri. Zıspavatsızcan, handırjoğaganucan, hamerashkucan koçiman. Nayık, partavats işhanucunu, hakteli Hayastani Hanarapetutyan խորհրդարանական ընտրությունները եւ ձևավորվել խորհրդարան կառավարություն, չէ՞։ Արտուր Թոմասյան, ազգային ժողովի նախագահ, ես խմբակցություններին թողում եմ իր տեսակետներին։ Չհարգի Հայաստանի Հանրապետության հայրենակիցների վստահության քվել։ Երբ որ իշխանության մեջ եմ, İşhanutyunneri izgutnum em vor du indimutsyan mech es. Yer vor indimutsyan mech ei, indimutyunneri izgutnum er vor es işhanutyan mech. Yes voch mi bani mech chem. Yes petakan medutsyan koghkin em. Artsakhi zhogovorti koghkin em yev Artsakhi veraberial. Artsakhi apagayi veraberial. Vorive khagakakan ujji որևէ իշխանության ներկայացուցիչի հայտարարություն կասկածանքի տակ դնել Արցախի սուբյեկտայինությունը, նրա ժողովրդի ինքնորոշման իրավունքը անթույլատրելի եղել է, կա եւ լինելու է ձեր ազգային ժողովի նախագահի համար։ Ինչու եմ սա ասում։ Ասում ենք չկա, այո, համամիտ եմ, չկա խորհրդարանների միջև, ասենք, բարիդարացական հարաբերությունների մասին չէ խոսքը, եղբայրական հանրապետության մասին չէ խոսքը, այլ հարաբերությունների մասին։ Ես փորձեմ արել իմ առաջի հանդիպման ժամանակ ձեզ ասել, որ հիմնակարը ինչպես դնենք, այնպես էլ կառուցելու ենք մեր աշխատանքները։ Իհարկե միջև հիմա միշտ խորհրդարանական նիստ տեղի չի ունեցել, ասենք, որը 1998 թվականին ամրագրված է, բայց փորձել եմ, հորդորել եմ ձեզ, որ մշտական հանձնաժողովների միջև կառուցեք ձեր աշխատանքները, եւ վերջերս պարոն Հարությունյան, ձեր մասին եմ ուզում ասել, ձեր հանձնաժողովի Yemir Եղբայրական Հայաստանի Հանրապետության համապատասխան հանձնաժողովի միջև եղել են քննարկումներ, որը ողջունել է, որը նաև օգտվելով առիթից ուզում եմ մյուս նաև մշտական հանձնաժողովներին հորդորել կապվել գործընկերների հետ եւ ինչու՞ չէ, լուսումներ հասկացնել, թեմաներ քննարկել։ Իհարկե, նաև ուշագիր է ստորագրվել այդ մասով, նաև բոլոր խմբակցություններին հորդորում եմ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում ներկայացված են 3 խմբակցություններ, հանդիպել խմբակցությունների հետ։ Մի առիթով ասել եմ ես, որ դու գոր խոսել ես, մի առիթով ես ասել եմ, որ ինձ համար չկա Հայաստանի Հանրապետությունում ընդդիմադիր եւ իշխանամետ պատգամավորներ, այլ կան 107 պատգամավորներ, որոնք Հայաստանի Հանրապետության մեր հայրենակիցներն են։ Եվ հայտարարել եմ, որ Արցախի խորհրդարանի դռները բաց են Հայաստանի Հանրապետության մեր բոլոր գործընկերների առջև, բոլոր խմբակցությունների առջև։ Դուք ասում եք կապեր չկա։ Որ կապեր չկա, ազգային ժողովի նախագահը մի շաբաթ Երևանում նստում է եւ սեպտեմբերի 2-ի մասին է խոսքը, անկախության հռչակման հանդիպում 3 խմբակցության ղեկավարների հետ եւ բոլորին հրավիրում Արցախ միասին տոնելու Արցախի Հանրապետության հռչակման 30-ամյակը։ Մենք կարող ենք նաեւ հանրաքվեի 30-ամյակը նշել, մենք մեր գործընկերների հետ դրա մասին զրուցել ենք Արցախի խորհրդարանի բոլոր պատգամավորների հետ, նույնիսկ արդեն պատարասում էինք, որպեսզի հրավերներ ուղարկենք Հայաստանի Հանրապետության մեր գործընկերներին,
բայց կորոնավիրուսի պատճառով որ ուժգունացել է այդ պահին Արցախում, նաև կարանտին կար, ուղղակի այդ 30-ամյակի արդիվ, հանրակրկվի 30-ամյակի արդիվ, սահմանադրության արդիվ, մարդու իրավունքի միջազգային պաշտպանի իրավունքի արդիվ ուղերձով հանդես ենք եկել եւ շնորհավորել։ Շատ ուրախ եմ, որ մեր երիտասարդ պատգամավորը հիշեցրեց նաև մեր գործընկերներին, մենք նաև այդ մասով էինք նախապատարաստական աշխատանքներ տարել աշխատակազմի հետ, ցավոք սրտի դա էլ չենք նշելու բարձր մակարդակով, բայց կարող ենք զանգել, ես կզանգեմ յորգորոդ գումարման, չորրորդ գումարման, հինգյորորդ գումարման, վեցյորորդ գումարման, ու յոթորորդը վաղերես ձեզելտի կշնորհավորենք, բոլոր ազգային ժողովի նախագահներին, այդ գումարումների, բոլոր տեղակալներին, բոլոր կփորձեմ նաև մշտական հանձնաժողովի նախագահներին, խմբակցության նախկինում ղեկավարներին, անկախ քաղաքական հայացներից, պատգամավորներին, մենք ունենք նաև և զոհված պատգամավորներ Արցախյան առաջի պատերազմի, և մահացած արդեն այս 30 տարիներում նաև տարբեր գումարումներից ունենք մահացած պատգամավորներ։ Ես մի բան եմ հորդորում, մեր աշխատանքները, ես երեկ ասել եմ հայտարարությունների մասով, դրա մասին չեմ ուզում բարձրաձայնեմ, որովհետև համամիտ ենք, որ կա խնդիր և ինչ ենք ուզում, ասենք մի էջի սահմաններում ես խմբակցություններն ուղղակի սա հորդորում եմ, որովհետև շատ երկար գրած հայտարարություններն է չիմանաք, այնտեղ կարևոր մասերը հոգնեցնում եմ, ոչ բոլորն ընթերցում, սա էլ հետագայի համար, և հանդուրժող եղեք, համելաշ եղեք, զսպված եղեք, զսպվածության կոչել նման, այստեղից որ միտք ենք արտահայտում, միջև արտահայտելը այդ մտքի տերը դու ես, արտահայտելուց հետո այդ միտքն է դառնում քո տերը, մի առեթով ասել եմ, և հիմա էլ եմ կուրկունում, և հազար անգամ եմ կրկնելու, միլիոն անգամ եմ կրկնելու, այն մարդիկ, ովքեր այս պահին գտնվում են, ապրում են, արարում են, աշխատում են, գործազուրկ են, բայց ապրում են Արցախում, նրանք հայրենապաշտներ են, մեր բոլորիս ճակատագիրը նույնն է, ոչ մեկը Արցախի հարցով դրոշը ձեռը չվերցնի, բոլորիս ճակատագիրը նույնն է, և ուզում եմ նաև չորրորդ գումարումից ասել, ընկերներ, կարմիր գիզնա, այն կողմը Ադրբեջանը, և մնացած հարցերի մենք քննարկել էինք, մահ կամ ազատություն, դաշնակցության կարգախոսնա, բայց հիմա մենք թևակոխել ենք մի շրջան, և այստեղ, ազատության մենք կհասնենք, միայն ու միայն, անկախության մենք կհասնենք, միայն ու միայն հետևյալ պայմանի դեպքում, Արցախ, Հայաստան, Սփյուռք, եռամիասնության դեպքում, ընկերներ, ազնիվ լինենք, իրար նկատմամբ, այսօր առանձին Արցախի Հանրապետությունը կենսունակ չէ, այսօր առանձին Հայաստանի Հանրապետությունը, եթե կենսունակ է, ապա մեզանից է շատ կենսունակ, այսօր Սփյուռքը, որ ասում են չեն լինում, նաև եղել ենք ազգային ժողովի նախագահը և Ֆրանսիայում և Կիպրոսում, Սփյուռքի մեր հայրենակիցները ոչ թե կենսունակ չեն, այլ ստրեսային վիճակում են գտնում, պետք է ստրեսից դուրս գանք, պետք է իրականում, եթե մենք ուզում ենք մեր բաղձալի երազանքին հասնենք, Արցախում մենք պետք է լինենք համերաշխ, հանդուրժող և զսպված,
Ye bir gururt. Artsakh Hayastan Spurk Yeramiasnutyun. Karoga arashtak barrerin. Aysur da mer goyatevman, goyatevman anvtangayin. İnch uzumek haskatsik, yete ays yeramiasnutyunu չտիրեց վերջացելա ժամանակը այն ճիպոտի հարսնադարը եւ որ ճիպոտը մեկ-մեկ կոտրում են բայց որ միասին են դժվարս շնորհակալություն վերջացել հա պարոն Ստեփանյան եթե եզրափակի ժելույթի ցանկություն կա շնորհակալություն Իսկ հիմա քվեարկությանը դրվում Արցախի Հանրապետության ինքնիշխանության ու սուբյեկտայինության սպառնացող վտանգների եւ մարտահրավերների մասին Արցախի Հանրապետության ազգային ժողովի հայտարարությունը։ Քվեարկություն Քվեարկել են 28 պատգամավորներ, կողմ 28, դեմ չկա, ձեռնպահ չկա, շնորհակալություն, այսքանով ավարտում ենք մեր այսօրվա արտահերտ նստաշրջանի աշխատանքները, ստեսություն։